Բարի երեկոս, սիրելի հեռուստատեսողներ, մենք շարունակում ենք հետևել իրավիճակին։ Դուք գիտեք, որ հանրության շրջանում կապված կորոնավիրուսի հետ լայն հարցերի շրջանակ կա, այսօր մեր եթերում մասնագետներ եւ նրանք կպատասխանեն ձեր հարցերին, ներկայացնեմ մեր հյուրերին։ Ամերիկյան համալսարանի հանրային առողջապահության ֆակուլտետի դեկան Վարդուհի Պետրոսյան, բարեկոս, շնորհակալություն տիկին Պետրոսյան, որ ժամանակ գտաք, եւ նույն ֆակուլտետի համաճարակաբանության պրոֆեսոր Վահե Խաչատրյան, բարեկո պարոն Խաչատրյան, շնորհակալություն հրավեր ընդունելու համար։ Ես առաջարկում եմ միանգամից անցնել հարցերին, որոնք հանրության մեջ շատ են կապված կորոնավիրուսի հետ, եւ ասպես սկսենք ինկուբացիոն շրջանից եւ 14 օրից։ Ինչ մեկնաբանություն դուք ունեք, խնդրեմ։ Այո, ուրեմն ասեմ հետեւյալը, սա նոր վիրուս է, մենք դեռ սովորում ենք իր մասին, բայց ինչը որ մեզ հայտնի է, դա է, որ ինկուբացիոն շրջանը կարող է լինել մինչև 14 օր, բայց հիմա գիտենք, որ մեծ թվով հիվանդները արդեն իրենց սիմպտոմները դրսևորում են մինչև 7 օրվա, 2-ից 7 օրվա ընթացքում, եւ դա միջինում 4-ից 5 օր տևողությունով է, այսինքն մինչև սիմպտոմների զարգանալը, բայց քանի որ դեռ ուզում ենք ավելի ոնց որ կոնսերվատիվ լինել, դրա համար 14 օրն է խորհրդելու։ Այսինքն դուք ասում եք 28 է, 22 է, դուք ասում եք ավելի քիչ է իրականում։ Տեսեք, երբ որ ասում ենք 14 օր, դե sense ասեմ, 99.99%-ը 14 օրվա մեջ են տեղավորվում։ Միշտ կան, այո, բացառություններ, բայց դա դրանցով առաջնորդվելը դա արդեն մի քիչ էքստրիմ կլինի։ Շատ է հիմա խոսում ինքնամեկուսացման մասին։ Այ եթե մարդիկ ապրում են բնակարանում, որտեղ խոհանոցը ընդհանուր է, սանհանգույցը ընդհանուր է, ինչպես նրանք ինքնամեկուսանան։ Այո, ուրեմն մասնագետները խորհուրդ են տալիս, որ առանձին սենյակում լինեն, առանձին սենյակ հատկացնեն, եւ եթե այդ մարդը պետք է օգտվի սանհագույցից, ուրեմն վերջինը օգտվի, եւ իրենից հետո ամբողջ մակերևույթները ախտահանվեն, նոր մյուս ընտանիքի անդամները, եթե պետք է խոհանոցից օգտվի, ձեռքերը օճառով անպայման լվանալուց հետո միայն մտնի խոհանոց, ինչեւ մյուսների մտնելը, եւ ելի իր դուրս գալուց հետո անպայման մակերեսները ախտահանվեն։ Դուք գիտեք, որ Հայաստանում Չինաստանից ներկրված շատ ապրանքներ կան, պետք է ինչ-որ հատուկ վերաբերմունք դրանց ցուցաբերել, թե ոչ։ Ուրեմն ասեմ, որ մենք այս հարցի ինքներս ուսումնասիրել ենք, տեսնենք մասնագետները միջազգային մակարդակով ինչպիսի կարծիք ունեն, եւ մեծ մասամբ իրենք գտնում են, որ այստեղ անհանգստանալու առիթ չկա, քանի որ իրենք միջավայրում քայքայվում են մակերեսների վրա, եւ ասենք մինչեւ հասնեն Հայաստան, այո, մինչեւ հասնում են իրենք տեղ, թեկուզ Հայաստան կամ մեկ այլ երկիր, այսինքն պետք չի վախենալ, երբ որ ապրանքները Չինաստանում, Չինաստանում արդեն պետք է հիմա Իտալիայից ապրանքներից վախենալ իտալական։ Ապրանքներ գնելուց պետք չի վախենալ։ Շատ լավ, գնանք առաջ, ես լսեցի այսպեսի ֆանտաստիկ մի մոդել, որ 10 րոպե շունչը պահելով կորոնայի արկածությունը բարձր թեստ կա, ճշգրիտ են այդ թեստերը, թե ոչ։ Ոչ, չկան այնց նման հետազոտություններ եւ գիտական հիմունքներ, որոնք խորհուրդ են տալի նմանատիպ թեստերին վստահել եւ առաջնորդել նրանց։ Շատ լավ, ճիշտ է, որ հիմնական խոցելի խմբերը դրանք շաքարախտով հիվանդներն են եւ մեծահասակները։ Այո, դա ճիշտ է, ներկայումս ինչ տվյալներ որ ունենք այլ երկրների հիվանդացության իրավիճակից, ավելի ծանր սիմպտոմներ ի հայտ են գալիս, տարիքով ավելի բարձր մարդկանց։ Եթե տարիքովս եւ չունես առողջական խնդիր, Եթե չունես առողջական խնդիր, հավանականությունը շատ ավելի ցածր է, որ իրենք կունենան ծանր արտահայտում։ Այսինքն քրոնիկ հիվանդություններ ունեցողների մոտ հիմնականում։ Քրոնիկ հիվանդություն ունեցողների մոտ հավանականությունը ավելի բարձր է, որ ավելի ծանր ընթացք կարող է ունենալ հիվանդությունը, եւ ուրեմն բոլոր վարակվածների մոտ ներկայիս տվյալներով մոտ 5%-ի մոտ կարող են կրիտիկական իրավիճակ լինել, բայց մնացած 95%-ի մոտ, այսինքն կարող է լինել ծանր եւ թեթև սիմպտոմներ, որոնք կարող են հաջող ձևով բուժվել եւ մարդիկ կարող են ապաքինվել։ Նույնիսկ ավելի բարձր տարիք ունեցող եւ քրոնիկ հիվանդություն ունեցող մեր քաղաքացիները։ Սխտորի մոգական հատկությունը ճիշտ է թե ոչ։ Սխտորը ինքը համարվում է որպես Սխտորը սպիրտը, ես առանձին պատասխանեմ սխտորի համար, սխտորը ինքը համարվում է որպես, ասենք, առողջ սնունդ, եւ դա այսինքն ոչ մի վնասակար
effect չունի, բայց որպես կորոնավիրուսի դեմ կանխարգելից միջոց, այլ նորից ոչ մի հետազոտություններ չկան եւ դա չի խանգարի, բայց չեմ էլ կարծում օգնի գոնե մեր այսօրվա ունեցած գիտելիքով։ Շատ լավ, իսկ ժամանակակից հակաբիոտիկներ եւ այլ դեղեր, ինչ կա, ուրեմն ձեզ ասեմ, որ մասնագետները կան բաներ, որ շեշտադրում են, որ ոչ մի պարագայում չի կարելի, եւ հակաբիոտիկները դրանց շարքում են գտնվում։ Չի կարելի։ Չի կարելի։ Այո, եթե կորոնավիրուս է հաստատված եւ չկան երկրորդային ինֆեկցիաներ, ոչ մի դեպքում չի կարելի հակաբիոտիկներ օգտագործել։ Եվ չի կարելի շարքում են նաեւ ծխելը, չի կարելի ծխել, եւ չի կարելի նշարկում է կրկնակի դիմակներ կրելը։ Այս ԱՀԿ-ի մասնագետները, որ այս 3-ը նշված էր հատուկ որպես չի կարելիների շարք։ Կրկնակի դիմակ ի՞նչ նկատի ունի։ Այսինքն մի քանի դիմակ, երբ որ մարդիկ իրար վրա է այդպեսի բաներ են անում։ Փաստորեն, այո, տարբեր երկրներում նկատվել է, մտածել են, որ ավելի լավ պաշտպանված են, իրականում դա այդպես չէ։ Ծխելը ինչ անում ծխելը ստեղ։ Ասեմ ձեզ, որ ծխելը ախտահարում է թոքերը հատկապես, եւ այս վիրուսը գիտեք, որ շատ է սիրում գտնել հենց թոքերի, ուրեմն բջիջներին, եւ թուլացնում է նաեւ իմունային համակարգը, եւ հիվանդին դարձնում է ավելի ընկալունակ, եւ նաեւ բուժման ընթացքի վրա կարող է անդրադառնալ, եւ ասեմ, որ ծխելը բազմաթիվ հիվանդությունների վրա այդպիսի էֆեկտ է թողնում, օրինակ տուբերկուլոզի։ Հրի կանայք, նրանք գտնվում են խոցելի խմբում եւ ինչ անեն ընտանիքի անդամները, եթե ունեն ընտանիքում կա հրի կայքին։ Մինչեւ այժմ մեզ հայտնի այդպիսի տվյալ չկա, որ հրի կանայք հանդիսանում են խոցելի խումբ։ Մենք խոսեցինք արդեն այլ խոցելի խմբերի մասին, որոնց մեջ հրի կանայք ոչ մի երկրի տվյալների հիման վրա ներառված չէին։ Ինչպես հանձնել թեստ, այլ կարելի է մտնել դեղատուն, վերցնել թեստ եւ հանձնել։ Ոչ, քանի որ սա նոր վիրուս է եւ թեստերը նոր են ձևավորված, եւ միայն առողջապահության նախարարության ցուցումով մեր երկրում կարող են հանձնել թեստերը։ Ասեմ, որ մենք ուրախ ենք, որ այդ ամբողջ թեստերը, բուժումը եւ դրա հետ կապված բոլոր ծախսերը մեր պետությունը իր վրա է վերցնում այդ ծախսերը։ Կան երկրներ, որ թեստի հանձնման փորձ անել պետք չի։ Ոչ, պետք չի, դրա կարիքը չկա եւ հնարավոր էլ չի։ Շատ լավ, ինչ է կարելի եւ ինչ չի կարելի կորոնավիրուս ունենալու դեպքում։ Դե ուսենցը, եթե արդեն հաստատված է, վիտամին C եւ այլն, ինչ է։ Եթե արդեն հիվանդությունը հաստատված է, դա նշանակում է բնականաբար արդեն բժիշկների հսկողության տակ եւ արդեն իրենք խորհուրդներ են տալու, այսինքն ես չեմ ուզում այդ բժշկական եւ կլինիկական արդեն մանրամասնությունների մանրամասնության մեջ մտնեմ, ես կնախընտրեի օրինակ խոսել ինչ է կարելի անել կանխարգելը, բայց իհարկե եթե կան սիմպտոմներ, պետքա դրանք ամենահաճախ հանդիպող սիմպտոմներն են ջերմությունը, բարձր ջերմությունը։ Բարձր։ Այո, բարձր ջերմությունը։ Ասենք եթե 37.2-ս է, 37.3-ը։ Դիտեսեք, օրինակի համար արդեն 30 միջազգային, ուրեմն գրականությունը ասում է 37.3 կամ ավելի բարձր, արդեն դա համարվում է բարձր ջերմություն, եւ այդ դեպքում պետքա կապնվել, արդեն գործում է թեժգից, պետք է կապնվել եւ արդեն քայլեր ձեռնարկել։ 4000-ը դա եւս հաճախ հանդիպող սիմպտոմ է։ Նաեւ հնարավոր է ինչ որ տոկոս հիվանդներ լինեն ասիմպտոմատիկ, ինչ որ նախնական շրջանի ժամանակ, եւ դրա համար է խորհուրդ տրվում, որ ասենք օտար երկրներից մանավանդ բարձր ռիսկ հանդիսացող երկրներից վերադարձող մեր քաղաքացիները առավել եւս զգոն լինեն եւ փորձեն 14 օր իրենց ինքնամեկուսացնել։ Այո, բայց հիմա անդրադառնամ ավելի կարևոր։ Այո, կանխարգել։ Ինչ անենք վարկագիծը կարող։ Ուրեմն առաջին եւ ամենակարևորը լվանալ ձերքերը օճարով եւ ջրով։ Դա առաջին եւ ամենաէֆեկտիվ քայլն է, որ մենք կարող ենք անել։ Երկրորդը սոցիալական հեռավորություն պահպանելն է։ Դա ինչի նշանակում է։ Դա նշանակում է, որ պետք է խուսափել մարդաշատ վայրերից, դա նշանակում է, որ պետք է շփվելուց փորձել ինչ որ հերավորություն պահպանել եւ ապահովել, օրինակ ազգային համաշխարհային առողջապահական կազմակերպությունը խորհուրդ է տալի մինիմում 1 մետր
Ամերիկայի CDC-ին խորհուրդ է տալի 2 մետր, հնարավոր է մի քիչ տարբեր թվեր, բայց դրանք միևնույն ժամանակ նույն խորհուրդներն են, մեկն ասում է մինիմումը, մեկն ասում է որ 2 մետր։ Բայց ուրեմն դա շատ կարևոր է։ Մասկաներ կրելը էֆեկտիվ չեն։ Մասկաներ գրել խորհուրդ է տվում այն մարդկանց, որոնք հիվանդ են, որովհետև մենք գիտենք այս հիվանդությունը տարածվում է հիմնականը կաթիլային ձևով եւ դա նշանակում է, որ հազալը, փրշտալը եւ այո, իրանք հիմնական ոնց որ այս վարակը փոխանցելու միջոցներ են եւ հիվանդները մասկա կրելով բավականին իջեցնում են այդ փոխանցելու վարակը փոխանցելու ռիսկը։ Միևնույն ժամանակ, եթե կան խնամողներ, որը խնամում են հիվանդին, նամանավանդ եթե հիվանդը ի վիճակի չէ մասկաներ կրել, այդ դեպքում խորհուրդ է տրվում, որ խնամողները կրեն մասկաներ։ Այսինքն եթե անմիջական շփում հիվանդի հետ չկա, մոտիկից իմաստ չունի։ Այո։ Մենք տեսնում ենք, որ խանութներում, փողոցներում մասսական կրում են, դա դրա իմաստը չկա։ Ավտոմեքենա վարելուց տեսեք, մեկ խորհուրդ, մյուս խորհուրդը, որ շատ էֆեկտիվ է, այն է, որ պետք է մենք փորձենք ձեռք չտալ մեր երեսին, բերան, քիթ, հաշկ, որտեղ իսկ մասկաները, դիմակները, իսկ դիմակները, տեսեք, մի բանը, որը կարող է օգնել, այնա որ ուրեմն հետազոտություններ են արվել եւ միջինում, այսինքն մարդիկ 20-ից 30 անգամ մեկ ժամվա ընթացքում իրենք ձեր են տալի իրենց երեսին։ Երբ որ դիմակ կա։ Չէ, չէ, առանց դիմակի ընդհանուր։ Եվ դիմակները մեկ-մեկ կարող են կանխարգել, երբ որ դիմակը ոնց որ ֆիզիկական բարիեր կա, որը կարող է ոչ թե վիրուսի դեմ առնել, այլ մենք չենք կարող տենց այդ ֆիզիկական բարիերով մենք մեր տենց հեշտ ձեռք տալ, որ դիպչել մեր բերանին կամ քթին։ Այսինքն այդ առումով իրենք ինչ որ չափով էֆեկտիվություն ունեն, բայց այլ միևնույն ժամանակ, քանի որ դիմակների կրելը եւ իրենք հագնելը եւ հանելը իրենք ճիշտ քայլեր են պահանջում եւ սխալ դիմակ հագնել ինքը կարող է նաեւ հանդիսանալ որպես ռիսկ։ Դրա համար ընդհանրապես դիմակ հագնելը խորհուրդ չի տրվում։ Եթե չեք շփվում մոտիկից հիվանդ հետ կամ եթե ինքներդ հիվանդ չեք։ Այո։ Շատ լավ, գնանք առաջ։ Այսօր այս COVID-19-ի բուժման որևէ ռեցեպտ կա թե չկա։ Ասեմ հետևյալը, որ կոնկրետ բուժում այս պահին չկա, բայց կան սիմպտոմների բուժումներ եւ ԱՀԿ-ն ձևավորել է արդեն պրոտոկոլ, թե ինչպես պետք է մոտենալ COVID-19 հիվանդություն ունեցողներին, եւ ես շատ ուրախ եմ ձեզ հայտնելու եւ մեր բնակչությանը հայտնելու, որ դեռևս հունվարի 31-ին այս տարվա, երբ որ նախարարի հրամանը տրվեց այս հիվանդության վերաբերյալ, այդ նյութերում արդեն գոյություն ունի թարգմանված եւ պատրաստի, թե ինչպես վարվել այն հիվանդների հետ, որոնք կունենան COVID-19. Այսինքն կարող եմ հավաստիացնել մեր բնակչությանը, որ իմանան, որ առողջապահության նախարարությունը օր ու գիշեր աշխատում է այս հարցի շուրջ, եւ ես նաեւ ասեմ, որ շատ տպավորված եմ, թե ինչքան նյութեր են հայրենով արդեն գտնվում համացանցում, եւ իրենք մեր ցանկացած քաղաքացի կարող է մտնել առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի վեբկայքը, որտեղ առանձնահատված ուրեմն ինֆորմացիա կա այնտեղ, եւ կան հաճախ հնչող հարցերի պատասխանները, եւ գոյություն ունեն օրվա կտրվածքով տվյալները, թարմացումներ, ամեն վարքյան, երբ որ դուք առողջապահության նախարարությունից լսում եք նոր դեպքերի մասին, դրանք անմիջապես հայտնվում են այդ վեբկայքում։ Եվ նաև կան ինֆորմացիոն տեղեկատվական բազմաթիվ պոստերներ, վիդեոներ, եւ շատ դա շատ տպավորիչ աշխատանք է, շատ կարեւոր եմ համարում, որ ամենօրյա կտրվածքով մենք օրվա մեջ մի քանի անգամ լսում ենք, թե դա ինչ հիվանդություն է, ինչպիսի ախտանշաններ գոյություն ունեն, եւ ինչ անել, եթե դուք հայտնաբերում եք ձեր մոտ այդ ախտանշանները։ Կարծում եմ, որ բավականին աշխատանք է արված, եւ նույնիսկ ԱՀԿ-ի կողմից վերջերս ուրեմն արագ հետազոտություններ անցկացվել, եւ իրենք տպավորված էին, թե ինչքան բան է այս կարճ ժամանակում արվել։ Ասեմ նաեւ մեր դասախոսական կազմը, որոնք հանրային առողջապահության շատ հայտնի մասնագետներ են, մեծ մասը Ամերիկայի Միացյալ Նահանգներում են աշխատում եւ գործում, խիստ տպավորված են, որ այսքան արագ մենք կարողացել ենք այդ միջոցառումները ձեռնարկել, եւ այսօր էլ հանրությունը, հանրային առողջապահության հանրությունը պատրաստական է, ամեն ինչով կանգնած ենք առողջապահության նախարարության կողքին, որպեսզի միմյանց աջակցենք
մեր շրջանավարտները, մեր ուսանողները պատրաստակամ են կամավորական սկզբունքներով ամեն ինչով աջակցել, որովհետև այսպիսի մարտահրավերների դեպքում շատ խիստ կարևոր է համախմբվելը, միմյանց շուրջ, միմյանց աջակցելը, որպեսզի կարողանանք հաղթահարել։ Մի բան էլ շատ կցանկանայի շեշտադրել, տարբեր տեսակի մասնագետներ այ իրենց կարծիքն են հայտնում, որոշակի հաշվարկներ են անում, թե այսքան այսօր կարդացի եւ զազրալի էր իմ համար դա տեսնելը, որ նույնիսկ հաշվարկներ են անում, թե քանի հազար մարդ կարող է մահանալ այս պարագայում, այս երկրում կամ այն երկրում, նույնիսկ համաշխարհային մակարդակով լավագույն մասնագետները չեն կարող նման կանխատեսումներ անել, ուր մնաց, որ ոչ մասնագետ մարդիկ, ուղղակի կխնդրեի, որ այդ մարդիկ նման տվյալներ չտարածեն, որովհետև դա խուճապես ստեղծում, իսկ խուճապը համար առաջի թշնամին է, երբ որ ունենք մարտահրավեր։ Ես կխնդրեի Վահեին անդրադառնար մահացության հայտնի տվյալների վերաբերյալ այս հիվանդությանը, որը էլի կհետաքրքրի մեր ազգաբնակչությանը։ Այո, ուրեմն մահացությունը դա ինձ թվում է բոլորին հուզող հարց է։ Տեսականորեն ինքը շատ պարզ է իր հաշվարկը, այսինքն COVID-19-ից մահացածներին բաժանում ենք ամբողջ COVID-19-ով վարակված, այսինքն թիվը բաժանում ենք ամբողջ COVID-19-ով վարակվածների վրա, այսինքն դա գիտենք, այսինքն տարբեր երկրներում տվյալներից կարելի է օգտվել։ Ուղղակի խնդիրը հետևյալն է, որ մենք չունենք լավ հայտարար, այնպիսի, որ ոչ բոլոր կորոնավիրուսով վարակված դեպքերն են, որ իրականում մասին հայտնաբերված են, այսինքն դա նշանակում է, որ կան թեթև դեպքեր, որ եւ կան կարողանենս դեպքեր, որ իրենք ասենք ծանր վիրուսը համարվում, սենց ասեմ 80%-ը իրենք շատ ունենում են թեթև սիմպտոմներ, ուղղակի 20%-ի մոտ է, որ ավելի ծանր եւ 5%-ի մոտ, այո, այո, եւ ուղղակի տեսեք, օրինակ հիմա խնդիրն ենա, որ այն 80%-ը, որ ունենում են թեթև սիմպտոմներ, իրենք ոչ, այո, ոչ բոլորն են ախտորոշվում եւ հայտնաբերվում։ Հիմա խնդիրը հետեւյալն է։ Մենք եթե չեն կարողանում իրենց պատճառ ձևով հայտնաբերել, մեր ամբողջ հաշվարկները ոնց որ լինում են ոչ ճշգրիտ։ Ուրեմն մինչ օրս կան երկու շատ սենց լուրջ եւ ոնց ասած rigorous հետազոտություններ, որոնք կատարվել են, եւ դրանցից մեկը այն հանգստյան նավն էր, որի եղել են 3711 մարդ, եւ բնականաբար ընդ բոլորին թեստ են արել եւ իմանան, որ քանիսն է վարակվել։ Այդ կամ մարդկանցից ուրեմն վարակվելա ըստ փետրվարի 20-ի տվյալների, որը արդեն հետազոտվել են եւ վերլուծել են, 634 դեպք է գրանցվել, որին մեջ, եթե իրենք նայում են մահվածությանը, դա իրականում գալիս է 0.9%-ի, այսինքն անգամ 1%-ի չի հասնում։ Եվ չմոռանանք, որ իրենք այդ նավում եղել են հիմնականը ավելի բարձր տարիքով մարդիկ։ Եթե մենք գալիս ենք այդ ճշտկրտումը, ոնց որ ասում են standardization ենք անում, օրինակ Չինաստանի բնակչության համար, այդ թիվը անգամ ավելի է պակասում եւ ինքը գալիս է մոտավորապես 0.5%։ Այսինքն իրական մահացության ռիսկը 0.5% է, բայց բնականաբար մենք չենք կարող հիմնվել մեկ հետազոտության վրա, նախնական հետազոտություն, այո, եւ իրականում ոնց որ կան սենց ռենջեր, ասած 0.2%-ից մինչեւ 3%, բայց լավագույն ոնց որ թվերը եւ բաները ինձ թվում է, որ 0.5%-ի շրջանում պետք է լինի։ Դուք նշեցիք, մենք ժամանակը սպառում ենք լվանալը, հա, ձերքերը շատ կարևոր է, կենսագործության տարածքը մաքրելը, փրշտալու ձևերը, սրանք նույնպես էական նշանակություն ունեն։ Միանշանակ, տեսեք, նորից եմ ուզում շեշտել, եթե կաթիլային ձևով է եւ եթե անձը փրշտում է կամ հազում է, շատ կարևոր է, որ չփորձել ձերքով փակել, այլ նենց ձևով, որ մենք տարբեր իրերի եւ առարկաների, այո, կարող է լինել սենց կամ ասենք, չգիտեմ, սենց կամ ինչ որ ձևով, որ մենք ձեր, այո, միանշանակ, այո, այսինքն միանշանակ, ոչ բարձր ձերքերով կարող է դեպքեր լինել եւ մենք ոնց որ ուշադիր չենք, միանշանակ պետք է անմիջապես լվացվել, եթե փակում ենք, այո, ձերքերով։ Ինչը վերաբերում է առարկաների վրա եւ իրերի վրա, հեռախոսը, հեռախոսը, տեսեք, ուրեմն
COVID-19-ը նոր վիրուս է, մենք իր մասին շատ չգիտենք, բայց նախկին կորոնավիրուսներից գիտենք, որ վիրուսը կարող է միջավայրում ոնց որ լինել մինչև 9 օր։ Դրա համար միանշանակ խորհուրդ է տրվում, որ ախտահանել այն մասերը եւ այն առարկաները, որ շատ է օգտագործում։ Իհարկե, դա կախված է նաեւ ինչից՝ խոնավությունից, սպիրտը լվանալ ախտահանել։ Այո, այո։ Հիմա սպիրտը խորհուրդ է տրվում, որ մինիմում 60%։ Մեր ծիրանի թթի Այո, դեմ պարտադիր չի որ ծիրանի լինի, բայց 60% սպիրտը, այո։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Սիրելի ուսուցիչներ, մեր հյուրերը Ամերիկյան համալսարանի Հանրային առողջության ֆակուլտետի դեկան Վարդուհի Պետրոսյանն է, շնորհակալություն Տիկին Պետրոսյան, եւ նույն ֆակուլտետի համաճարակաբանության պրոֆեսոր Վահե Խաչատրյանը։ Պահպանեք մասնագետների խորհուրդները եւ դուք պաշտպանված կլինեք, իսկ մենք միասնական կհետևենք բոլոր զարգացումներին, կհանդիպենք ստեսություն։